Այս շաբաթ նույնպես մի քանի բողոքի ակցիաներ տեղի ունեցան։ Արցախից տեղահանվածները հերթական անգամ կառավարության գլխավոր մասնաշենքի դիմաց էին արցախցիները, ապա շարժվեցին դեպի Ֆրանսիայի դեսպանատուն պահանջելով տեղեկություն տրամադրել Ստեփանակերտում խոստացված հումանիտար գրասենյակի բացման ժամկետների մասին։ Երևանը չի կռվել, Շիրակը չի կռվել, Արցախը չի կռվել, մենք չենք կռվել։ Մեր ղեկավարը մեզ տարել է ուրիշ տեղ։ Մեր ղեկավարը ասում է, մեզ խաղաղություն է պետք։ Հիմա պատկերացրեք, դանակը մեր բկին մեզ ուզում է մորթել, մենք ասում ենք, մեզ խաղաղություն է պետք։ Ինչ կլինի մեր վերջը, բայց կռվելու համար զենք պետք չի, ասեմ ձեզ։ Ինչ է պետք։ Ադրբեջանը հաղթեց, որովհետև ժամանակակից տեխնոմիջոցներ ուներ։ Ոչ, ոչ, Ադրբեջանը հաղթեց, քանի որ մեր պետությունների ղեկավարները մեզ քցել էին խուճապի մեջ։ Այո։ Պատերազմը զենքով չեն հաղթում, պատերազմը հաղթում են ոգով և կռվելու ցանկությամբ։ Ոչ, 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 չեն, չկար այդ մենը, մեր մեջ չկար, պետք է վերականգնենք։ Արթուր Հովանեսյանը չէր ասում, հաղթելու ենք ամեն ինչ լավա։ Արթուր Հովանեսյանը չգիտեմ ինչ էր ասում, բայց Արթուր Հովանեսյան ես որ նայում էի, ժողովուրդ որ նայում էր, պանիկան ավելի շատանում էր Արթուր Հովանեսյանը նայելուց։ Երևանի հակակոռուպցիոն դատարանում այս շաբաթ տեղի էր ունենում 3-րդ բանակային կորպուսի նախկին հրամանատար գեներալ-մայոր Գրիգորի Խաչատուրովի գործով հերթական դատական նիստը դատարանի բակում էին հավաքվել նրա աջակիցները։ Համոտ, որովհետև այն մարդիկ են, որոնք որ հաղթանակն են մեր երկրին և որոնցով սերունդներ են մեծացել։ Իսկ այսօր ամեն ինչ արվում է, որպեսզի մենք չունենանք այն հերոսներին, որոնցով սերունդ մեծացնում։ Որ կողմ նայում ես, կամ դատվում մեջ են, կամ դատվում են, կամ խոսկագրում, որ դեր կդատեն, ու սա ուղղակի խայտարակությունը, այսպիսի բան անել չի կարելի, եթե ունեին ասելիք, կարող են առանձին հանդիպել զինվորականների հետ, փորձեին շատ ներքին է դարձել, ոչ թե այսենց ու մարդիկ էլ գան ու հասկանալի չի, ինչ է փակ դատավարությունը, ոչ մի կերպ հասկանալի չի։ Ինչու է արվում, ասում եք, այսպես է արվում, ինչու է արվում, ինչ նպատակ են հետապնդում իշխանությունները։ Տեսեք, միշտ անկախությունից ի վեր մեր երկրում եղել է երկու ինստիտուտ, որոնք համարվել են կայացած, դա միշտ եղել է բանակը և եկեղեցին, կներեք, եկեղեցին և բանակը։ Վերջի տարիները երկու ինստիտուտն էլ ամեն կերպ խարկոցում է, ամեն կերպ, սա արվում է նրա համար, որպեսզի բանակի հեղինակությունը հնարավորինս որքան հնարավոր է հավասարացնել համարյա պլինտուսի մակարդակին կներին։ Տենց բան անել չի կարելի, բանակը այն ինստիտուտն է երկրի, որը որ մեր այսօրն է, վաղն է, վաղը չէ մյուսօրն է, որովհետև ամեն ինչ մեր բանակի ձեռքն է, մեր զինվորականների, մանավանդ Խաչատուրովի պես գեներալը, որը որ թեկուզ նույն Սեյրան Օհանյան։ Սևքարեցի Սաքոր ռազմահայրենասիրական հասարակական կազմակերպությունն ու ջոկատը մամուլի ասուլիսով հանդես եկան շփման գծում իրավիճակի ու առաջիկա անելիքների վերաբերյալ։ Ջոկատի ներկայացուցիչների պնդմամբ նախնական պայմանավորվածություն է եղել, որ պիտի դիրքեր բարձրանան, սակայն հետո զգուշացրել են, ձեր կարիքը չունենք։ Երբ որ մենք մտել ենք մարտի դաշտ մեր ջոկատով, այսպես կոչված միֆ յամշա ջոկատը միշտ դիմել է փախուստի, նապաստակի նման դեմներովս վազելուց է գեղե։ Մեզ հրավիրել են ջերմուկ, որպեսի ջերմուկի զորամասի հետ անցկացնենք ծառայություն, անձամբ մեր շտաբա եկե ջերմուկի զորամասի կամբատը իրանց հրամանատարի հրամանով։ Մեր հետ զրուցելուց հետո ես ասել եմ, որ կաջակցենք ձեզ, կգանք ձեր մոտ և միասին կանցկացնենք ծառայություն։ Ոչ, մի քանի օրվա բան եմ պատմում, ուրեմը կազմակերպել ենք բոլոր թղթերը տղաների, ինչ-որ թազա օրենք ահել է, որ աշխարազորայինի առանց պայմանագրի ոչ մեկ չի կարող դիրք բարձրանալ, դա աշխարազորին է վերաբերվում, մենք այդ ամեն ինչ արել ենք, ինձ զանգահարել են, ասել են, որ կորպուսի հրամանատարը 5-րդ պաշտպանականի, ինչ-որ ոմն գնդապետ Բադասյան, պետք է իմ հետ ծանոթանա, ասել եմ, խնդիր չկա, ավելի լավ, ուրախ եմ, ու գնացել ենք վայք, որ այնտեղ ծանոթանանք և արդեն հրամանով, որ մեր զորքը բարձրանա մարտական դիրքեր։
Զանգում եմ Բադասյանին, ներկայանում եմ ով եմ, եւ ինքա ինձ հայտնում է, որ ժամանակ չունի իմ հետ հանդիպելու եւ ցանկություն չունի, որ մեր զորքը բարձրանա մարտական դիրքեր, ու ինձ ուղղորդում է, որ ես գնամ մեր Իջևանը պահեմ։ Ինձ ասում է, գնացեք, ձեր Իջևանը պահեք։ Նախ ուզում եմ ասեմ, որ մեր Իջևանը այսօր պահվում է, ու 38 տարի թուրքը ոչ չի դրել ու չի կարա դնի, ու իմ համար տարբերություն չկա։ Ջերմուկը պահեմ, թե Իջևանը, Ջերմուկն էլ է իմ հայրենիքը, Իջևանն էլ է իմ հայրենիքը, ու ցանկացած սահման, որը գտնվում է Հայաստանի Հանրապետության տարածքում, դա մեր հայրենիքն է։